Onun mu havası var? Boş devre vardı istasyon. Էկոտուրիզմի համար այս ուղությունը լավ ուղություն չկա։ Ավտոն գալիս է միջև ստեղը, հասնում է ասֆալտում։ Ու թող քայլեն կիլոմետրով ստեղից կարան միջև ուր ասես գնում։ Ձկնորսության բանի պետք է շատ լավ ասես։ Հա, ասես։ Այդ կան է։ Այդ կան ենք անում, այդ արհեստական խոտածածքով դա չէ։ Այդ եղանակը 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 չէ։